ընկերներից եկած հարցն չեսնը Armdale-ի մի պարման Թաթոյանը հայտարարություն էր տարածել, որ նախարարության հետ խնդիրներ կան, կոնչեր արել գիտակցել սահմանադրական պարտականությունները ՄԻՊ-ի նկատմամբ եւ բացառել անպատասխանատու վերաբերմունքը։ Ինչ խնդիրներ կան նախարարության եւ ՄԻՊ-ի միջեւ, ինչու համագործակցությունը չի ստացվել։ Անկեղծ ասած, մենք շատ զարմացած ենք նման հայտարարությամբ, որովհետև երբևէ արված որևէ հարցում անարձագանք չի մնացել։ Ինքներս էլ հայտարարությունը տեսնելուց հետո փորձում ենք կապ հաստատել համապատասխան բաժնի միջոցով, ՄԻՊ-ի մեր հարգելի գործընկերների հետ, բայց թերևս մեր հարցադրումները մնացել են անպատասխան։ Շատ լավ։ Եվ մի հարց էլ, դուք նշեցիք, որ թեժ գիծը գործում է և 24 ժամյա ռեժիմով աշխատում